Բարև հարգելի ժողովուրդ, բարև երկիր, բարև ազգ։ Ժամը 11 անց է 36 րոպե։ Այսօր ամսի 11-ն է, հունիսի 2026 թվական։ Այս եթերը արտահերթ է, իհարկե, որտեւ այս ժամին սովորաբար ելույթ չեմ ունենում, եթեր դուրս չեմ գալիս, բայց մի քանի բաներ կա, որ այնուամենայնիվ պետքա ուշադրություն դարձնել։ Մի քանի կարևորագույն լուրեր կա, որ ուզում եմ ձեզ հետ կիսվեմ։ Ամենաթարմ լուրը, սկսեմ դրանից, որ այնուամենայնիվ հրատապություն է հաղորդում, դա փաստաբան, իրավաբան Ռուբեն Մելիքյանի գրառումն է, արդեն տարբեր լրատվամիջոցներով եւ տարբեր օգտատերերի կողմից տարածվում է։ Ես գրառումը ձեզ կկարդամ, որքան հասկացա, քիչ առաջ ԲՀԿ-ից գողացան 5 մանդատ։ Դա կատարվեց 35-65 եւ 10-51 տեղամասերի արդյունքների անվավեր ճանաչելով, իսկ այնտեղ ԲՀԿ-ն կարծես մոտ 80 պլյուս 130 քվե է ստացել, միջինից էապես ավելին։ Այսինքն, դուք հիշում եք, որ ընդամենը մի քանի, նու մոտ 60 քվե էր պակասում, որպեսզի ԲՀԿ-ն վերցնի մանդատները, հաղթի, հաղթահարի անցողիկ շեմը, եւ դա ինչ էր տալի, ԲՀԿ-ին առանձնակի բան չէր տալի, բայց դա ապահովում էր, որպեսզի Նիկոլ Փաշինյանը չստանա 3/5-ը պարլամենտում, ինչը նրա միանձնյա իշխանությունը էականորեն սահմանափակում էր։ Ահա ԲՀԿ-ի հարցը դա ԲՀԿ-ի հարցը չի։ Դա գործող իշխանությունների իրավունքների, լիազորությունների բեսպրեդելի սահմանափակման հարցն է։ Ես հասկանում եմ այն մարդկանց, ովքեր համակրում են գործող իշխանություններին կամ միգուցե ատում են ԲՀԿ-ին, Ծառուկյանին եւ ընդհանրապես ռուսամետ ուժերին, միգուցե այդ մարդիկ ատում են։ Եվ այս պահին իրանք պասիվ դիրքորոշում են հայտնում կամ որոշել են ընդհանրապես չհայտնել ոչինչ եւ այսպես լուռ անտարբեր հետեւել, թե ինչա տեղի ունենում, դե հա հիմա։ Բայց ես ուզում եմ ասել, որ սրանք տագնապահարույց նշաններ են, անգլերենով բժշկության մեջ կոչվում է red flag, տագնապահարույց նշան։ Օրինակ, արյունահոսությունը, ասենք, փսխումը արյունային զանգվածով, դա տագնապահարույց նշան է։ Կամ ախորժակի փակվելը, մարդու կտրուկ նիհարելը մի ամսում, երկու ամսում, դա տագնապահարույց նշան է։ Փսխումային համախտանիշը առանց որևիցե էական պատճառի, առանց որևիցե լուրջ խնդրի, դա տագնապահարույց նշան է։ Ուշադրության, գիտակցության մթագնումը դա տագնապահարույց նշան է։ Եթե ուզում եք ավտոմեքենայի վրա ասեմ, օրինակ, երբ որ check engine է տալի, դա տագնապահարույց նշան է։ Ավելին ասեմ, եթե մեքենայից հասկացողներ կան, եթե մեքենայում ջուրը ցույց է տալի, որ եռացնում է, եռում է, 100-ը անցնում է, հա, այն ջրի ջերմաստիճանի ցուցիչը, դա նշանակում է մոտորը ստուկ է տալու, համբալ, քաշ աջ կանգնի։ Քաշ աջ կանգնի, ուշքի արի։ Ես ինչի եմ այս օրինակները բերում, որ նշաններ կան, որ կարա անհասկացող վարորդը, քաղաքականապես տգետ քաղաքացին, հպատակը, ասի դե լավ, էսի ոնց որ մեր օգտին է, կայֆ է տալի։ Մինչև վերջ լսեք, ես հեսա թանկացումների մասին էլ կասեմ, կտենաք կայֆ է տալի, թե չի տալի։ Բայց կան տագնապահարույց նշաններ։ Դրանց մի շարք այսպես իրար հաջորդելով այս կամ այն աստիճան դրսևորվել են, բայց որ явնի այդ 4%-ը բլոկի ենթարկելու համար, այդ 4%-ը արգելափակելու համար, մտնեն ընտրատեղամասը, հաշվարկն անեն, տեսնեն, որ միջինից բարձր ցուցանիշ է ստացել, դե ուրեմն մի բան ստեղեն չի, արգելափակենք ու վերջ, անվավեր ճանաչենք ու վերջ, ժողովուրդ, սա լուրջ է։ Սա շատ լուրջ նշան է, Գագիկ Ծառուկյանը չլինի, ով ուզում է լինի։ Ով ուզում է լինի։ Սենց բան պետության մեջ իրան թույլ տվող իշխանությունը, դուք չեք պատկերացնում ձեր քթերից դա ոնց է դուրս բերելու ու դուրս հանելու։ Ես հիմա այսօրվա ճեպազրույցից մի հատված բերեմ։ Հա։ Մի հատ էսի նայեք։ խոշոր ուժ, հա, որ պետք է մտներ խորհրդարան, չի մտնում, սա փաստում է տեղի ունեցած կամ թերացում է կամ խախտումների մասին տեղեկություններ մամուլում հրապարակվեց, նաև ձեր նախկին թիմակից, հա, այսպես Սա էլի սկսավ կախել, հենց լայվի վաղ է, կայք։ Ասաց, որ դուք ընտրություններից առաջ փորձել եք ընդդիմադիրներին այսպես առաջարկ ներկայացնել, գործարքի գնան, կա նման բան, թե ոչ, ինչպես կմեկնաբանեք։ 100% գործարքի առաջարկ եղել է, միլիոն տոկոս գործարքի առաջարկ եղել է։ Այդ գործարքի առաջարկ եղել է։ Հիմա իհարկե կհերքի Փաշինյանը, բայց լսեք։ Եղել առաջարկ թե ոչ, եւ մի հարց է, տեղեկություն կա, որ ընտրություններից հետո ձեր առաջին այցը նախատեսվում է Ռուսաստանի Դաշնություն, սրա հետ կապված ինչ-որ պայմանավորվածություն կա, թե ոչ, եթե այո, ինչ օրակարգով։ Ընդհանրապես այդ որ ասում են առաջարկել են գործարք, թող ասեն ով ում, ով ում, հա։ Գագիկ Ծառուկյանին ասենք, որ գործարք առաջարկենք, ծնկաչոք այդ գործարքին ընդառաջ կգար։ Ասենք Գագիկ Ծառուկյան ամբողջ կյանքում բացի գործարքից ոչ Հայաստանում իրան գործարք առաջարկող չի եղել, դրա համար որբի նման ընկել է աշխարհի աշխարհ տարբեր տեղերում գործարք է բան արել, ընտրել, գտել, հետո պարզվել է ընդամենը իրան բան են արել, հավաքագրել են, ինքը դրանից տեղյակ էլ չի։ Ասենք ով է։ Նկատի ունի Ռուսաստանում իրան հավաքագրել են, ինքը դրանից տեղյակ էլ չի։ Էնպես է ասում, որ հաց հստակ մեղադրանք չներկայացնի, բայց համ էլ իր միտքը ասի։ Հիմա ստեղ հարց է առաջանում, պարոն Փաշինյան, կարող է քեզ էլ են հավաքագրել, դու էլ տեղյակ չես։ Կարող է Ադրբեջանը քեզ հավաքագրել է, Թուրքիան քեզ հավաքագրել է, տեղյակ չես։ Եթե դուք համարում եք հնարավոր տենց բան, որ մարդուն կհավաքագրեն, ինքն էլ տեղյակ չի լինի, այն էլ այնպիսի մարդուն, ինչպիսին Գագիկ Ծառուկյանն է։ Փաշինյան իր բերանով ասում է, իրան հավաքագրել են, ինքն էլ տեղյակ չի։ Հիմա ես էլ ասում եմ, պարոն Փաշինյան, հնարավոր է նույն տրամաբանությամբ ձեզ էլ են հավաքագրել, մենք տեղյակ չենք։ Հնարավոր է տենց բան։ Կամ էդ ինչ անում ծնկաչոք կամ ստոյկա տված բան կա, կխնդրի, դուք իրա 4%-ի հետևից եք ընկել։ Ավելին, ես հիմա լուրջ կասկածներ ունեմ, որ այն մնացած քաղաքական ուժերը, որոնք այդքան կոնտինգենտ չունեն, որպեսզի գնան եւ այդ հաշվարկներ անեն, կրկնակի ստուգեն եւ այլ եւ այլ, նրանցից էլ է ձայներ տարել։ Սուս փուս նրանցից ձայներ է տալել, բայց ոչ մեկն էլ չի կան, մանր մունր ուժերի մասին է խոսքը։ Հաթա չթվարկեմ, ովքեր չեն կարա գնան եւ ստուգեն։ Սուս փուս ձայները հաշվարկներ։ Դուք տեսել եք այդ մանր մունր ուժերը այս օրերին ինտենսիվ եթեր դուրս գան, հայտարարեն, կարծիք հայտնեն, գնահատական հնչեցնեն, տեսել եք։ Ամեն մեկը իր Facebook-յան պատին մի հատ գրառում արել, ընենց էլի։ Այն որ ընտրություններ չէր, ընդհանրապես խաղաղ կյանքով ապրում էինք, այս ամբողջ քաղաքական իրարանցումից դուրս, այդ շրջանում օրեկան 2-3 հատ ինտերվյու էին տալի, օրեկան 2-3 հատ գրառում էին անում։ Բոլոր ուժերին ա վերաբերում, մանր մունր ուժերին ա վերաբերում։ Հիմա ընտրություններից անցել է արդեն 4 օր։ Քանի հոգի է հարցազրույց տվել, վիդեոներ արել եւ քանի հատ վիդեո արել, քանի հատ տեսաուղերձ արել, քանի հատ խոսքա գնահատական է հնչեցրել։ Բա դուք քաղաքական ուժեր եք, դուք քաղաքական ուժերի լիդեր եք հանդես եկել, մթամթե։ Բա դեր լիդեր հալին երկիրը առաջնորդելու հայտ եք ներկայացրել։ 4 օր ընտրություններն ավարտվել են։ Քանի ուղիղ եթեր կամ հարցազրույց կամ տեսաուղերձ եք ուղղել հանրությանը։ Ձեր ընտրողները տասնյակ հազարներով ունեք։ Ձեր ընտրողներին ինչ եք ասել։ Շնորհակալ ենք, ապրեք, որ մեզ քվե տվեցինք, հա, ապրեք։ Ու վсё։ Այս ամեն ինչի բանը կամ չգիտեմ, ընտրությունները այնքան էլ պատշաճ չէին կազմակերպված, մի հատ տես գրառում ու վերջ, հիմա չդնեմ հատատ էջերով ցույց տամ։ Պապանձված, ազգ առաջնորդելու բան են տվել, հայտ են ներկայացրել մարդիկ։ 4 օրա ոչ դռում են, ոչ բռում են։ Այս ամեն ինչի շուրջ ասելիք չունեք։ Դեմոկրատիա, ժողովրդավարություն, կոնկրետ ընտրության 4% շեմը հատած ուժի, որի գլխին սարքել են, ձայները գողացել են, մարդիկ հաշվարկել են, այդ իրանց պակասող 60 ձայնի փոխարեն 120 են հանել։ Հիմա երբ որ արդեն սենց կուտակվում է, ցելի ընտրատեղամասի քվեարկություն անվավեր եք համարում։ Ինչի, որովհետև իմիննը իրանց է բան եղել, իրանց օգտին է այդ քվեա ընտրատեղամասում։ Իհարկե այդ անվավերի ժամանակ ՔՊ-ի ձայներն են պակասում, բայց ՔՊ-ն այնքան ձայն ունի, իրա ինչին է պետք թազա ձայն։ ՔՊ-ին պետք է որ Գագիկ Ծառուկյանի Բարգավաճ Հայաստան չանցնի։ Վերջ, ուրիշ բան պետք չի։ Ու հիմա որպես գերխնդիր այդ հարցն են լուծում։ Have you ever thought about cloning your own voice? Just read a short text and Vidu clones your exclusive voice effortlessly. Speak naturally across all Շնորհավորել, հույս ունենաք շնորհավորել։ Շնորհակալ եմ աջակցության համար։ Մի հատ դատավորների պահն էլ տենամ ստեղ, հա։ Խոսել բաների մասին, որը չկա։ Բայց հիմա եթե կարող է ինչ-որ առաջարկ լինի, այ ճիշտ ոչ թե առաջարկ, այլ նախագիծ, այդ տպավորությունը երբեմն Էս մի խոսքով էս եթերում, էս ճեպազրույցում մեկ է սենց բան է ասում, որ ինչքան մարդ ձերբակալված է, ինչքան մարդու մեղադրանք է ներկայացված, տարիներով այդ մարդիկ պիտի բանա, կալանավայրում մնան, բանտերում պիտի մնան, ունտե լրագրողն ասում է, պարոն վարչապետ, ապե, դու կարող ա դատավորես։ Ընդհանրապես ժողովուրդ, անմեղության կանխավարկած, այդ սկզբունքային, այդ ժողովրդավարական, որը մեր մոտ թարգմանվում է բանը, ամբոխավարական, ամբոխավարական դրույթ է սովորական, անմեղության կանխավարկած։ Ասում է, դուք դատավոր եք, դուք ոնց գիտեք, ու ասում է, ինչքան ձերբակալված կա, այսինքն դե բացառություն չի լինելու, էլի։ Ասում է, իսկ դուք եք դատավորը, դատավոր կա, դատարան կա դրա համար այդ որոշումը կայացնելու համար, ու ինչ ասում։ Ասում է, այն դատավորները, ովքեր այդ մարդկանց չեն դատի, Գագիկ Ծառուկյանին ու տենց անուններ ա տալիս բան ընդդիմադիրներից, ովքեր իրանց չեն դատի, ուրեմն այդ դատավորները կոռուպցիաներ են։ Ուրեմն նրանք պետության դեմ են դուրս եկել, յանի պետությունը ինքն է, էլի։ Պետության դեմ են դուրս եկել ու պետությունը պիտի համապատասխան իրանց հետ վերաբերմունք, վարմունք ցույց տա։ Այսօր ճեպազրույցի ժամանակ հստակ ձևակերպել է բռնաճնշումների սպառնալիք դատարանների եւ դատավորների նկատմամբ։ Հստակ այսօր ձևակերպել է։ Օրը չի ֆռացել, ժամը 12-ը հրել չկա, արդեն Բարգավաճ Հայաստանի այն ընտրատեղամասերը, որտեղ ձայները շատ են, այդ ընտրատեղամասերի քվեարկությունն էլ հայտարարել են անվավեր։ Խնդրեմ։ Ու ընդամենը մնացել է մի քանի օր, այսօր 12-ն է, ես ադամ 14-ին պիտի Կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերջնական հայտարարի։ Վերջնական։ Հիմա ինչ են անելու էս, մի երկու օրում հասցնելու են, էլի նորանոր ընտրատեղամասեր վերցնեն, բացեն, եթե գտնեն ԲՀԿ-ից օրինակ այդ նոր ընտրատեղամասերը, հաշվարկներով ցույց տան, որ իրանք լիքը ձայներ ունեն, որոնք սխալ են փոխանցվել Կենտրոնական ընտրական հանձնաժողով, էդ էլ կարան որոշեն, որ անվավեր է։ Այսինքն ինչ ասում, ասում գնա հաշվի, քթի թվեր, որ սխալ ենք հաշվել։ Գնում գտնում են, բերում ցույց են տալին, ասում են, հեսա սխալ են հաշվել, ասում են ճանաչեք անվավեր այդ ընտրատեղամասի ընտրությունը։ Սենց բան են անում։ Երկրորդը, այսօր որոշում են կայացրել, որ ակցիզային վճարները պետքա բարձրանա, ըստ էության հարկերի ավելացում։ Դա վերաբերվում է բենզինին, դա վերաբերվում է ծխախոտին, վերաբերվում է դիզելին, ալկոհոլին, այսինքն դրանք այն ապրանքներն են, որոնք ինչքան էլ թանկացնեն, այս ծխող մարդը մեկը գնալու է առնի ծխի։ Բենզին լցնողը մեկը պիտի օգտվի դրանից։ Այսինքն էլի այդ իրանց հարկային այսպես այդ վճարների բարձրացումը բերում է նրան, որ 2 կոպեկ էլ այդ ծախողն է բարձրացնելու։ Ու մեկը մարդկանց քթից է դուրս գալու, ժողովրդի քթից է դուրս գալի, ամբոխների քթից է դուրս գալի։ Էսի սենց երկրորդ, այս տվյալը չի ուզում ասել, ասում է ժամանակ կանցնի, ավելի հավաստի կդառնա ինֆորմացիան, կխոսենք դրա մասին։ Այսօր բժշկական կենտրոնից բանա, լուր է գալի, որ վիրահատությունները չեն փոխհատուցվում։ Վիրահատությունները, որոնք արել են ապահովագրության շրջանակներում, չեն փոխհատուցվում։ Փողը չի տալի պետությունը։ Ասում եմ, մի քիչ էժանացրեք, ուրիշ գնի տակ, ուրիշ կոդի տակ ձևակերպեք, որ ավելի էժան կանգնի։ Մարդիկ էլ ստիպ ասում են, լսի, չի կարա այդ վիրահատությունը, ենթադրենք 5 անգամ, 6 անգամ գին գցեց։ Հենց այսօրվա տվյալ եմ ասում։ Այսինքն ապահովագրության վճարները, որ գյուր-գյուր տալիս էին, 4 օր ընտրություններից անցել, ֆոնդը դատարկ է արդեն։ Արդեն վիրահատող բժիշկներին եւ հիվանդանոցներին ասում են, չէ, այդքան փող չենք տա։ Մինչեւ ամսի 7-ը դա ընտրակաշառք էր, հա, գոռացել եմ, ճղվել է կոկորդս, այնքան եմ ասել, դա ընտրակաշառք է։ Եթե հիվանդի բուժման համար Սամվել Կարապետյանը փող է տալի, ու դա ընտրակաշառք է նախընտրական շրջանում, ուրեմն այդ նույն բանը պետական լծակներին տիրապետող ՔՊ-ի համար էլ է ընտրակաշառք համարվում։ Եթե մեկը 10,000 դրամ ամիսը փող է բաժանում ու դա ընտրակաշառք է նախընտրական շրջանում, կարան են շուտ ասել բարեգործ եմ, մարդկանց լավություն եմ անում։ Ուրեմն ամիսը 10,000 թոշակի բարձրացումն էլ է ընտրակաշառք։ Ընտրակաշառքը ընտրակաշառք է, օրենքի առաջ բոլորն են հավասար։ Այսինքն, եթե այդ օրենքի առաջ մեկը բեսպրեդել է թույլ տալի, ուրեմն մյուսին էլ է կարելի բեսպրեդել անել։ Օրենքի առաջ բոլորն են հավասար։ Ցանկացած մեկի անպատիժ իրավախախտումը, հատկապես եթե դա անում է պետական պաշտոնյան, հիմք է տալիս, որ ցանկացած մյուսը այդ նույն իրավախախտումը անի ու ասի լավ եմ արել։ Օրենքի առաջ բոլորը հավասար են։ Սա էլ երկրորդ տվյալ։ Երրորդ տվյալը, որ կուզենամ ասել, երրորդ տվյալը էս է։ ՀՀ կառավարության ֆեյսբուքյան կայքն ենք մտնում, ժողովուրդ ջան, խնդրեմ, իր ողջ հմայքով, 11 ժամ առաջ են բան արել։ Արտահանված ծավալների փոխհատուցման սահմանաչափեր, Ծիրանի, ստե նկարով ցույց տամ, հա։ Ուրեմն, եթե դուք ձեզանից ինչ-որ մեկը գործարար է եւ ծիրանը արտահանում, շան քթից ջուր խմելով, ապա պետությունը 1 կիլոգրամի դիմաց 200 դրամ տալիս է։ Որտեղից է տալիս։ Ձեր վճարած հարկերից է տալի։ Ձեր քափ ու քրտինքով վճարած հարկերից է տալի։ Այսինքն, սրա այս աշխատող մարդկանցից ինքը միակ քաղաքականության արդյունքում երկիրը տարել է բլոկադայի, հիմա արդյունքում ուզում են այդ բլոկադան ճեղքեն, Էդ էլ մի հատ առանձին խոսակցություն է, առաջիկայում կանդրադառնամ դրան։ Հիմա ով որ, օրինակ, ջերմուկին, հələ նայ, մի լիտր ջերմուկին 150 դրամ փող է տալի։ Այսինքն, ամեն լիտր ջերմուկը, որ երկրից դուրս է գալու, որ գնա ինչ որ ալտերնատիվ ճանապարհներով շուկաներ գտնի, էլի ժողովրդի փողը հավաքում է 150 դրամ ամեն լիտր ջերմուկի համար։ 150 դրամ առնում տալիս է։ Խի, որտեղ ջերմուկի տերն ու տնօրենները իր համար սուպեր ընտրաքարոզարշավ են իրականացրել, ջերմուկում էլ միակ քաղաքն է Սյունիքի եւ Վայոց ձորի, որտեղ 21 թվի համեմատ ՔՊ-ի ձայները ավելացել են։ Մնացած բոլոր քաղաքներում Վայոց ձոր, Սյունիք եւ որոշ Գեղարքունիքի մարզի որոշ քաղաքներ, բոլոր տեղերում 21 թվականի համեմատ ՔՊ-ի ձայների տոկոսը նվազել է։ Ավելի քիչ տոկոս են հավաքել, քան 21 թվականին։ Եվ միայն Ջերմուկում է, որ տոկոսը ավելացել է։ Հիմա ասում Տաշիր Սամո, Դոդի Գագո, Քոչարյան ընտրող զոմբիներ եւ մոլորմածներ։ Մարի Հակոբյան։ Մարի Հակոբյան։ Հիմա հարց եմ տալի, խնդրում եմ, տրամաբանված, ինքներդ ձեզ նախ պատասխան տվեք, ես էլ ստից բան կանեմ, կմիանամ։ Եթե Տաշիր Սամոն, Դոդի Գագոն, Քոչարյան ընտրողները զոմբի են, հարց ինչ գործ ունեն այդ մարդիկ ընտրապայքարի մեջ, ինչ գործ ունեն այդ մարդիկ քաղաքական դաշտում։ Ինչ գործ ունեն։ Եվ ինչու քաղաքական դաշտում Հայկ Մանասյանի պես տղեկը բլոկադայի ենթարկված տեղեկատվական, նիկոլական ու էլ մնացած ֆեյք ֆաբրիկաների կողմից գիշեր-ցերեկ քֆուրների տակ, իրանց լրիվ լրատվականները իրանց շներով լցված, որոնք իմ 10%-ի չափ խելք ու գրագիտություն չունեն, բայց վեր են ընկած ամենատարբեր հանրային եթերներում, Պետրոսի տաղավարներում հեռարձակվում են հանրապետությանով մեկ, բայց մենք այդ ամեն ինչի մեջ չկանք։ Բա ինչի՞ է Տաշիր Սամոն եւ ոչ թե Մանասյան Հայկը, Վեդեցի Հայկոն, ինչի՞։ Բացատրի տեսնամ, ով է դրա համար պատասխանատու։ Դրա համար պատասխանատու է Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն եթե Նիկոլ Փաշինյանը ստեղծել է մի իրավիճակ, որտեղ Տաշիր Սամոն է դաշտում ու հնարավոր իշխանափոխություն անողը, իսկ Մանասյան Հայկին մտցրել են որտեղ որ вообще չերևա, вообще չերևա։ Հիմա հարց, Մանասյան Հայկը ի՞նչ պետք է անի։ Նիկոլի ոռը պահի, որ Տաշիր Սամոն հանկարծ Նիկոլին չնեղացնի։ Էդ ա ձեր տրամաբանությունը։ Ես պետք է Նիկոլի ոռը պահեմ, որ Նիկոլը շարունակի ինձի ծակը կոխած պահել, շարունակի լիքը մարդկանց սպառնալ ու ահաբեկել, շարունակի դատարաններին սպառնալ ու հարկադրել, եւ Տաշիր Սամոյին, Դոդի Գագոյին ոնց որ ասում եք, թողի հրապարակ, որ նրանք էլ քաղաքականություն անեն։ Սա է ձեր հասկացած ճիշտը։ Սա ճիշտ չի։ Նիկոլ Փաշինյանի վզով է։ Նիկոլ Փաշինյանը ում թույլ է տվել քաղաքական դաշտում հայտնվել, ես իրավունք ունեմ այդ մարդկանց աջակցել։ Հենց ըտենց։ Ես հիմա նրանց չեմ աջակցել, ես իրանց ընտրողների համար կես միլիոն մարդ այդ մարդկանց ձայն ա տվել։ Այդ ձեր նշած անուններին կես միլիոն մարդ ձայն ա տվել։ Այդ կես միլիոն մարդու քաքը ամեն օր ուտեք։ Ով որ այդ մարդկանց բան ասում, այդ կես միլիոն մարդկանց քաքը ամեն օր ուտեք։ Ահա, էս էլ իմ պատասխանը ձեզ։ Թող չթողի քաղաքական դաշտում։ Միլիարդերներն ու արտաքին ուժերի հետ կապ ունեցողները մենակ կարան այս երկրում ընտրությունների մասնակցեն։ Դառել ա բան, հա, մաֆիոզների, դոների բան, ինչ որ տարածք, որտեղ մենակ կրիմինալ ու միլիարդներով կամ էլ չգիտեմ, փիստ պաշտոնյա, երկրի նախագահ մինչև եղած չլինես, չես կարա բան անես, ընտրության մասնակցես։ Իսկ եթե մասնակցես 20-30 հազար ձայն թուլափայ ընդ կգցեն վրեդ, կասեն գնա յոլա գնա, հա։ Հա, տենց ա ձևը։ Սրա սակ Նիկոլի վզով ա։ Ու թո Նիկոլը մտածի խի ա Տաշիր Սամոն թեմայի մեջ իրա դեմ պայքարում։ Էն էլ բանտում, բանտում։ Ասում է էշի բանը, ուխտը ինչքան էլ սատկած լինի, կաշին մե իշաբեր կլինի։ Տաշիր Սամոյին բանտում, հետո տնային կալանք, բայց ասում է ինչքան էլ սատկած լինի, մի հատ Նիկոլի համար բեռ դառել ա, մի բեռ դառել ա։ Ծառուկյանը այ մարդ, Ծառուկյանի 4%-ի հետևից են ընկել։ Սա ճշտի մասին ա, ձեր անբարոյական տիրում մերը, սա ճշտի մասին ա։ Գրած ա, որ կարգը սենց ա խաղի։ Խաղում ենք, հիմա որ լոտո խաղանք։ Էն մեկը Ծառուկյանն ա, էն մեկը Տաշիրն ա, էն մեկը դու եք, դուք եք։ Էն մեկն էլ ես եմ, էն մեկն էլ Նիկոլն ա։ Լոտո խաղանք ունենց ալնում, որ այդ լոտոյով կերում ա ենթադրենք Ծառուկյանը։ Ինչ ասելու ես ինքը ռուսամետ ա, էս այն ա, փողը չեմ տալի։ Խաղի կանոնն է տա ընկեր, մի խաղա ուրեմն։ Հետը մի խաղա, հետը խաղում ես, ոռդ մի կայնս սրա, երբ որ ինքը սկսել է արդեն հաջողություն գրանցել։ Կամ մի խաղա հետը, կամ նստել ես խաղալու, ուրեմն այդ մարդու կրածը իրանն է, ինչ ես հավայի բան տինդիրիտներ անում։ Ու էսի սաղ են մարդկանց ա վերաբերում մթամ անկախության բան։ Ուրեմն անկախությունը ո՞րն ա, ֆուֆլո մանգալը էդի անկախություն ա, ֆուֆլո ապրելը էդի անկախություն ա, արա։ Այ ֆուֆլամիցիններ, էդ ա անկախություն, արա։ Կխաղանք, հետո կորոշենք։ Եթե կրել ենք, լավ, եթե կրվել ենք, կմտածենք, տանք թե չտանք։ Գնա մտածի, այ անբարոյական, գնա մտածի ինչքան ուզում ես, չպետք է նստես խաղալու։ Խաղացել ես, ուրեմն մուծվի։ Կրվել ես, ուրեմն փակվի։ Ինչ բարդ բան կա էդի, այ ընկեր։ Աշխարհում մի հատ անկյուն կա, որ ուրիշ օրենք ա գործում։ Աշխարհում այտենց անկյուն չկա, որ ուրիշ օրենք ա գործում։ Հիմա կպել են բանա, Տաշիրը խի պտի բան լինի։ Կներեք, մի հատ զարյադքեն միացնեմ։ Էդի թող Նիկոլը մտածի, թե Տաշիրը խի ա մասնակցում ընտրությունների։ Էս ապրանքի հարցն էլ առանձին։ Էս էլ ա մնալու մեր վզին։ Մի մասը մնալու է դաշտերում փդի, մի մասն էլ մնալու է մեր վզին, որ պիտի մենք վճարենք, որ ջերմուկ արտահանեն։ 150 դրամ ամեն լիտր ջերմուկի, կոնյակի համար, բացեմ այդ թվերը կարդամ, էլի, հələ դրանց լսեք։ Ջերմուկը ասեց իրանց մարդիկ են, հիմա նայ, ուրեմն ջերմուկի մի լիտրի համար 150 դրամ, շշալցված խաղողի գինու համար, մի լիտր գինու համար 350 դրամ։ Այսինքն 2 լիտր ջերմուկը մի լիտր գինի արժի։ Հələ սրանց հաշվարկը նայեք։ Կոնյակը բրենդին, կոնյակի համար, մի լիտր կոնյակի համար 830 դրամ։ 830 դրամ։ Ջերմուկի համար 1.5 լիտր։ Բա գիտես ջերմուկը էդ ինչ քրդինքից են կատ-կատ հավաքում, ստանում են այդ անմահական ջուրը։ Իրանց բիզնեսներն ա, փող ա, տալիս են։ Գինին 350 դրամ ա։ Ու ինչ ա գրում, ասում ա հունիսի 1-ից արդեն արտահանվել ա շուրջ 257 տոննա կեռաս, գիլաս և 64-65 տոննա ծիրան։ Հունիսի 1-ից։ Չգիտեմ հունիսի 1-ից այդքան ծիրան որտեղ ա եղել Հայաստանում, միգուցե Մեղրիում բան եղել ա։ Բայց հարցը հետևյալն ա, բան չեք 11 ժամ առաջ էս հայտարարությունը տվել։ Այսինքն ամիսը կես ա դառել, նոր եք հայտարարում։ Ձեր ուզած ապրանքը ուղարկել եք, հիմա նոր եք խաբարանում։ Դե հիմա մարդիկ մինչև հասցնեն, կապնվեն, կանալներ ճարեն, տրանսպորտ ճարեն, մյուսը ճարեն, մի 10 օր էլ կանցնի, որտեւ այս ծրագիրը գործում է հունիսի 1-ից հուլիսի 1-ը։ Ու ամսի 12-ն է արդեն, ամսի 11-ին, հունիսի 10 օր հետո ուշացումով նոր ՀՀ կառավարության Facebook-յան էջում հայտարարում են։ Ախ, որ մի կողմ ասեմ, ծերից ծեր ապականված է, ու հեսա կտենաք, թե տնտեսական դաշտում, թե առողջապահական դաշտում, թե քաղաքական դաշտում, թե իրավական դաշտում, կտենաք ռեպրեսիաները որն է, կոմպետենտության եւ լեգիտիմության դեֆիցիտը, ցանկացած իշխանություն, եթե բարոյականություն չունի, ողջամտություն չունի հրաժարական տալու, ցանկացած իշխանություն փոխհատուցում է ռեպրեսիաներով, բռնությունը ավելացնելով։ Դասական քաղաքագիտական ճշմարտությունը։ Բայց ինչ է, մի հատ լավ նոտայի վրա ավարտեմ։ Վեժներից չգտնեք, հարգելի ժողովուրդ, բայց խնդրում եմ, էլի Մարի Հակոբյանը լեզվին ա տալի, զոմբի նայա որ հավատաս Տաշիրի 300 000, այ ընկեր, դա քո գործը չի, դու չես հավատում, լավ ես անում, բա դու այն չի կարելի մարդու կրած 4%-ը սարքել գլխին, սկզբում բանտով եւ այլ, էդ էլ առանձին ա։ Նա պատգամավորության թեկնածուն անձեռնմխելիություն ունի։ Դատախազությունը չի կարա հետևից գնա։ Պետք է նախ դիմի կենտրոնական ընտրական հանձնաժողով, համաձայնությունը ստանա այնտեղ, նոր գնա օրինակ Ծառուկյանի հետևից։ Սրանք առանց կենտրոնական ընտրական հանձնաժողով դիմելու Ծառուկյանի վրա գործ են հարուցել։ Ու գործ են հարուցել մի հիմնարկի հետ կապված իբրև հարկային խնդիրներ կա, որտեղ հարկային ստուգումները անցել ու հաստատվել է, որ ամեն ինչ ճիշտ է։ Այսինքն հարկայինը տվել է, որ ամեն ինչ օքեյ է, հիմա այդ նույն տվածի վրա խնդիր են բացել։ Մարդկանց ասում են գնացեք 60 ձայն հավաքեք, գնում 120 ձայն են հավաքում, գտնում։ Ասում է դա անվավեր է, այդ ընտրությունները փակեք, չհաշվեք։ Ժողովուրդ ջան, անտարբեր մի եղեք։ Չեմ ասում ինֆարկտ ստացեք սրա համար, բայց անտարբեր մի եղեք։ Սրան այսքան թողեցիր, այսքան կոխելու է։ Սա մենակ թուրքի դեմն է ծնկած, սա միայն թուրքի դեմն է հնազանդ, չափերը ճանաչող, դաստիարակված, սա հայի դեմը առյուծ է կտրում։ Սա հայի դեմը դառնում է մի հատ ճիվաղ։ Թույլ մի տվեք, տոն մի տվեք, երես մի տվեք։ Եվ այսօրվա իմ Facebook-յան ստատուսն էլ կարդամ ու փակեմ հարցը։ Գիտեք, թե որն է արդարադատության եւ քաղաքական հետապնդման տարբերությունը։ Տարբերությունն 8 տարին է։ Եթե քրեական հետապնդում է սկսում գործադիր օրենսդիր, նույնիսկ դատական իշխանությունը վերցնելուց հետո, դա հլա մի տեղ կարելի է համարել արդարադատություն։ Ասենք արդարադատություն Ծառուկյանի հանդեպ, Կարապետյանի հանդեպ, Քոչարյանի հանդեպ։ Եթե դա անում ես անմիջապես ընտրվելուց եւ իշխանության գալուց հետո։ Բայց երբ նույն քայլերը սկսում ես 8 տարի իշխանավորումից հետո, 8 տարի իշխանություն լինելուց հետո նոր սկսում ես այդ քայլերը, երբ գնալուդ ժամանակն է ու մնալդ ակնհայտ զորբայություն է։ Ահա այդ դեպքում դա արդեն քաղաքական հետապնդում է, զտարյուն եւ միանշանակ։ Դա քաղաքական հետապնդում է։ Քաղաքական հետապնդումը տարբերվում է արդարադատությունից այդ 8 տարով։ 8 տարի կենակցումից հետո առաջին ամուսնական գիշեր չի լինում, կդորым ուշացել եք։ Սրանք եկել են 8 տարի անց, առաջին ամուսնական գիշեր են ուզում խաղան, աղավնյակները։ Եվ էլի մի բան էլ ասեմ, շատ մարդ էսի չի հասկանա, շատ մարդու համար էսի չինարեն է։ Ոնց որ մեկը նստի խադավիկ կամ մատորից սկսի ավտոյից բան չհասկացողի հետ խոսա ինչ որ ավտոյի տարբեր դետալներից, ֆունկցիաներից եւ այլ եւ այլն։ Նույն կերպ պետություն չհասկացող շատ մարդու համար այս ամեն ինչը չինարեն է։ Բայց չինարեն է թե չէ, սա մեր պետական կարգի, իրավական կարգի հիմնասյուների կոտորած է։ Սա տագնապահարույց նշան է։ Էս դիագնոզը սենց թողելուց, սրա դեմը չառնելուց, սա չբուժելուց, էս դիագնոզը փորձանք է դառնալու բոլորիս գլխին, բոլորիս սերունդների գլխին։ Նիկոլ Փաշինյանի ամեն ընտրությունից հետո 1-2 տարվա ընթացքում եղել է մեծ աղետ։ Էսի երրորդն է, պատրաստվեք մեծ աղետի։ Ես չեմ վախացնում։ Ես չեմ վախացնում, ես փաստերով ցույց եմ տալի։ Այսօրվա հայ աշխարհում այտենց երկիր չկա, դատարանների նկատմամբ նման սպառնալիք հնչեցնեն ու շարունակեն իշխանավարել։ Աշխարհում տենց նորմալ երկիր չկա։ Դու այն աննորմալ երկրներում էլ տենց բան չկա։ Նույնիսկ աննորմալ երկրները, նույնիսկ ասենք Ռուսաստան, բան, չէ, նույնիսկ նրանք ձևի համար տենց բան չեն խոսա։ Թեկուզ ձևի համար կզսպեն իրենց։ Թեկուզ հստակ հրահանգավորելու են դատարանը, բայց որոշակի զսպվածություն կունեն տենց բան չխոսալ հրապարակային լրագրողների մոտ։ Սա Պարոն Փաշինյան, ինչքան էլ թփրտաս, կատվի վազքը, խաղը մինչև մարագն է։ Էն մի քանի միամիտներ են մնացել, որ հələ հավատում են, որ ինչ որ անկախության բանի մյուսի համար։ Դու պիտի Արցախյան պատերազմից եւ այդ արհավիրքից հետո մի բան, ընդամենը մի բան անեիր։ 1000 անգամ ասել եմ։ Դու ու եվրոպացիները մի բան պիտի անեին։ Թույլ չտային Զանգեզուրի միջանցք։ Բայց դուք ամբողջ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը լուծարեցիք, բայց այդ 9-րդ կետը միջանցքի դրույթը պահպանեցիք եւ հիմա փորձում եք կյանքի կոչել ամերիկացիների հետ ստորագրած պայմանագրերով։ Ձեր ամերիկացիների ու եվրոպացիների վրա այսենց մի հատ նշան ա դրած։ Դուք ոչնչով ռուսից լավը չեք։ Ոչնչով։ Դուք ձեր շահի քարի տերն եք։ Դուք այ այսքան Հայաստանի Հանրապետության համար, Հայաստանի ինքնիշխանության համար այ այսքան չեք տալի։ Իսկ այն միամիտներին, որ թվում է դա միջանցք չի, որովհետև իրանցը տենց ավելի պակաս էշացած են զգում, հիասթափեցնեմ։ Եթե միտեղ, որը Հայաստանինն է, Հայաստանի ամենազգայուն տեղամասն է, հայ ամերիկյան մասնավոր ընկերությունը պիտի տիրություն անի, այն դեպքում որ դա պետական սահման է, մասնավոր սահման չի, պետական սահման է։ Այդ արդեն դատապարտված եք։ Մի օրինակ բերեմ միջանցքի կողմնակիցներին, խնդրում եմ չվիրավորվեք։ Դուք ունեք կին, ձեզանից շատ զորավոր մեկը իրա հանցակիցների հետ միասին գալիս է, որ ձեր կնոջ այս միջով մի թեթև միջանցք անի, մի թեթև։ Դուք ասում եք թույլ չեմ տա, հետո գալի ասում եք, էս մեր հարևան կամ այն հեռու թաղերի Վալոդի հետ ենք այդ կնաչս բարեմասնությունները պաշտպանելու այն նրա ոտնձգությունից։ Բայց փաստացի են էլ ա օգտվում էլի։ Այսինքն փոխվել են օգտվողները։ Նրանից մենակ դու պիտի օգտվեիր, դունդուկ։ Դու, միայն դու։ Եթե դա քո կնիկն ա, մենակ դու պիտի օգտվես։ Եթե դու լարել ես Պուտինին, Թրամփին ես բերել, Թրամփի հետ պիտի օգտվեք։ Էդի արդեն մեր սուվերենության, մեր արժանապատվության, մեր ինքնիշխանության ոտնահարում ա։ Էս էլ ձեր միջանցքի տրամաբանությունը։ Գնացեք շարունակեք միջանցքով էլ։ Բայց ձեռի հետ մի հատ ձեր սրբությունների վրա էդի օրինակ բերեք, հա, մի հատ ձեր համար, ձեր ընկալման համար։ Այդ միջանցքի հիմքով, այսենց, ձեր եվրոպական կտերի վրա էլ, ձեր վրա էլ, սաղիթ վրա էլ։ Էս էլ այտենց։ Ով կնեղանա, թող նեղանա իրա քյալ խելքից, ընձնից թող չնեղանա։ Ես ոչ ոքին անձնական վիրավորանք չեմ ուզում հասցնեմ։ Տո որ ուզում եք ճիշտն իմանաք, ձեր ամեն մեկի անձնականը իմ համար կարևոր է ու վիրավորական է, երբ որ ձեր անձնականին է էդի կպնում։ Այդ միջանցքն էլ համ ձերն է, համ իմն է։ Բայց դուք էս շցած հանձնում եք։ Ես ասում եմ, արա, կարելի է գոնե խոսալ, հա։ Գոնե ամոթ ունենալ խոսալ, ասել, որ էդի ճիշտ չի, ասել, որ էդի սխալ է։ Այդքանը կարա կանեք, արեք։ Մի գովացեք, մի պաշտպանեք, մի քաջալերեք, գոնե գոված, գոնե ձեն հանեք, որ իմանան, արա, դուք այդքան էլ ձեր սրտով չի, որ իմանան, էդի այդքան էլ հեշտ չլնող գործ չի։ Գոնե խոսացեք։ Նու այսքան լավ շատ երկարացրի։ Հարգելի ժողովուրդ, կներեք այս ու ժամին դիվադադար անելու համար։ Վերջը։ Սրա վերջն էլ է գալու։ Սրա վերջն էլ է գալու, մեզ մնում է գիտակից լինել, այդ խադավիկների ու մատորիստների խոսակցության ժամանակ հասկանանք ինչից են խոսում, մի քանի դետալներ սովորել, որով պետությունը աշխատում է, իմանալ երբ է ջուրը երցնում, երբ է մատորը ստուգ տալու, մի քանի բան կարելի է իմանալ։ Հիմա ասում եմ, այսօր արդեն ջուրը երցնում է, տաքացնում է։ Էս երրորդ սրոկ առանց յուղը փոխել իշխանությունը արդեն մատորը երցնում է։ Ինչպես մատորը պետք է պարբերաբար յուղը փոխես, նենց էլ իշխանությունը երկրում պարբերաբար պետք է փոխես։ Եթե չես փոխում, այ ելնում է, էսա ինչ որ կլինի ու կտենաք։ Թերևս այսքանը։ Գագիկ Ծառուկյանին եւ նրա թիմին, չգիտեմ, ողջունում եմ, հետ չկանգնեք։ Հետ չկանգնեք։ Չնայած ինձ հեշտ է ձեզ հասկանում եմ, դժվար է, ցավը դուք եք քաշում, բայց հետ չկանգնեք։ Դրան այդ 5 մանդատը ոչ մի ձևով չտաք։ Այն մյուսներն են, որ թիմ ունեն, քանակ ունեն, գնացեք օգնեք այ մարդ, հաշվեք։ Հաշվեք այդ մարդկանց օգնեք, եթե ձայները լրացնեն։ Թերևս այսքանը։ Բարի գիշեր ձեզ։ Միշտ նոր հանդիպում։